բջիջներին սառեցրել ենք, հիմա կենթանացնում ենք։ Սրվակների մեջ արգանդի վզիկի քաղցկեղային բջիջներն են։ Գիտաշխատողներն ուսումնասիրում են դրանց վրա տարբեր դեղաբույսերի ու սինթետիկ միացությունների հակաքաղցկեղային ազդեցությունը։ Գիտական խմբի հետազոտության թիրախում հատկապես կրծքագեղձի քաղցկեղն է, քանի որ ամենահաճախ հանդիպող տեսակներից է։ Մեր երկրում տարեկան ավելի քան 1000 նոր դեպք է հաղորդվում։ Ծրագրի նորարարությունը կայանում է նրանով, որ մենք ստեղծում ենք արդյունավետ բուժական նոր մոդել, որը իրենից ներկայացնում է դեղաբույս և քիմիոթերապևտիկ պրեպարատի համակցում։ Նորարար այս մեթոդը կենթանիների վրա իրականացված հետազոտություններում դրական արդյունք է տվել։ Փորձարարական մոդելում նախ քիմիական կանցերոգենի միջոցով 8-ից 13 շաբաթվա ընթացքում ուռուցքներ են առաջացրել, հետո սկսել են բուժել։ Մինչ այս երկու տեսակի դեղաբույսերը համակցել ենք քիմիոթերապևտիկ միացությունների հետ և վիզուալ, ուրեմն մենք տեսել ենք ուռուցքի չափերի փոփոխություն, քանակի փոփոխություն, մահացության աստիճանի նվազում։ Դեղաբույսերը տավուշից են հավաքել, չորացրել, սպիրտային էքստրակտներ են պատրաստել ու որոշել դրանց հակաօքսիդանտային հակաքաղցկեղային հատկությունները։ Նախկին կատարած փորձերում էլ առավել հաջող արդյունքներ գրանցվել են դաշտային ավելուկի ստրոհունդի կողմից, առավել բարձր հակաօքսիդանտային հակաքաղցկեղային ակտիվություն ենք տեսել։ Բույսերը պատահական չեն ընտրվել, թիմակիցը նախորդ տարի Լեհաստան է մեկնել ու դրանք այնտեղ հետազոտել։ Հիմա ձեռքի տակ ավելի քան 10 դեղաբույս կա։ Դրամաշնորհների վերջնարդյունքը լինելու է փորձանմուշի պատրաստում, այսինքն մենք ունենալու ենք ամպուլաների կամ այսպես քիմիական միացությունների հավաքածու, որոնք որ կարող են կիրառվել կրծքագեղձի քաղցկեղի կամ նաև տարբեր քաղցկեղների բուժման համար։ Վերջնական արդյունքը դա փորձանմուշի պատրաստումն է։ Թեմայի հետազոտության համար ստացած դրամաշնորից բացի գիտության կոմիտեից ևս մեկ դրամաշնոր են ստացել գիտական խմբի մեկնարկի ու լաբորատորիայի ստեղծման նպատակով։ Արդեն 10 սարք են գնել, մի քանիսն էլ ճանապարհին են։ Հնարավորություն ենք ունենալու զբաղվել և բջջային կուլտուրաների հետ իրականացվող աշխատանքներում, ինչպես նաև բավականին արդիական մեթոդով, ELISA կոչված, հիմնաֆերմենտային անալիզով, որի միջոցով կարող ենք բավականին լայն սպեկտրի միացություններ որոշել։ Գիտաշխատողները հետազոտության ընթացքում գործակցում են Ամերիկայի Միացյալ Նահանգների, Օրեգոնի առողջության և գիտության, Գդանսկի տեխնոլոգիական համալսարանների ու Հայաստանի ֆիզիոլոգիայի ինստիտուտի հետ։ Համոզված են ստացած արդյունքը բժշկության ոլորտում փոփոխություն կբերի։ Քրիստինե Ոսկանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։